Արտակարգ իրավիճակների նախարարության սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայություն պետական ոչ առևտրային կազմակերպությունը Երևանի եւ մարզերի դպրոցներում լայն թափով անցկացնում է ուսուցողական ծրագրեր։ Համաձայն հաստատված օրակարգի սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության բնակչության հետ տարվող աշխատանքների վարչությունն ուսուցում է իրականացնում Երևանի 50 դպրոցներում, սակայն այս տարվա փետրվարի երկրաշարժն այն փոփոխությունների է ենթարկել։ Նոր գրաֆիկ կազմեցինք, արդեն հաստատվել է, աշխատում ենք նոր գրաֆիկով հաճախականությունը ավելացրել։ Վարչությունը զբաղվում է նաև կրթական գործունեությամբ, արդեն հրապարակել է 4 գրքույկ, վերջինը կրթվիր, կոպվիր, հաղթահարիր, շարշական խաղ Սպորտլանդիան է։ Խաղի միջոցով առաջի հերթին մենք զարգացնում ենք ֆիզիկականը, երկրորդը գաղափարը, որ ինքը կարողանա ճիշտ կոնտրոլի տվյալ պարագայում։ Սերոբ Դարփինյանը տեղեկացրել է, որ Երևանի քաղաքապետարանի հանրակրթության վարչության հետ պայմանավորվածություն են ձեռք բերել այս տարի դպրոցներում ավելացնել խաղ վիկտորինաներն ու շարժական խաղերը։ Վարչության անձնակազմում ներգրաված են տարբեր մասնագետներ։ Աշխատակիցները ունեն մանկավարժական կրթություն, այս բարձրակում կրթություն, ունեն բազմամյա փորձ սեյսմիկ ռիսկի նվազեցման շրջանակներում և ամենակարևորը իմ համար որպես ղեկավարի ունեն իրենք շփվելու ունակություն։ Ինչ պետք է անել երկրաշարժի ժամանակ։ Ըստ վարչության պետի, անվնաս մնալու համար ամենակարևոր պայմանն է խուճապի չմատնվելը։ Առաջի հերթին իմ հորդորը խնդրանքն է խուճապի չմատնվելը։ Երկրորդը լսել պաշտոնական հաղորդագրություն տվյալ երկրաշարժի մասին և կատարել ամենձևի գործողություններ, որ առաջի հերթին իրենց վնաս չասցնեն։